Սյունիքի պատանի երկրապահների հրամանատար, երկրապահ կամավորների միության Սյունիքի մարզային խորհրդի փոխնախագահ կապիտան Զարզանդ Նիկողոսյանի նախաձեռնությամբ մարտի 5-ին Կապանում մեծ շուկով նշվեց սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան 57-րդ տարելիցը, որի ժամանակ տեղի ունեցավ նաև մարզի պատանի երկրապահների երթման հանդիսավոր արարողություն։ Միջոցառումը մեկնարկեց Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցուց։ Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանը աղոտ քղեց առաստված և օրհնության կարգ կատարեց։ Աստուծո երկիր Բաքեսու, առաջի քոտես, արդընտրում ենք քեզ, բարերար եւ բազումողորմ Աստված, ընդունիր մեր երկրի Բաքեսյունը, լսիր աղաչանքները եւ քնթրվածները, որովհետեւ քեզ ապավինելով ակնկալում ենք առատ ողորմությունդ եւ անսպար գտությունդ։ Տեր, օրհնիր պատանի երկրապահների, հրկիր նրանց չարի բոլոր փորձություններից եւ սնոտի պատրակներից։ Միջոցառման մասնակիցներն այնուհետև այցելեցին Բաղաբուրջի հուշահամալիր, ծաղիկներ դրեցին սպարապետի Կիսանդրու առջև եւ զոհված ազատամարտիկների շիրմաքարերին։ Պատանի երկրապաներ, հավասար, զգաստ, հավասարությունը դեպի ձախ։ Պարոն մարզպետ, Սյունիքի 30-րդ երկրապաների հրամանատար, Սյունիքի մարզի 120 դպրոցների 250 աշակերտներ պատրաստ են պատանի երկրապաների երթման արարողությանը, զեկուցող պատանի երկրապաների հրամանատար կապիտան Նիկողոսյան։ Ողջույն պատանի երկրապահին։ Ողջույն պարոն մարզպետ։ Շնորհավորում եմ ձեզ սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան և երկրապահի երթման արարողության կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Զարզանդ Նիկողոսյանը ներկաներին փոխանցեց երկրապահ կամավորների միության վարչության նախագահ Արցախի հերոս Մանվել Գրիգորյանի ուղերձը։ Մարտի 5-ը մեր ազգային տոնացույցի կարևորագույն օրերից է։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա կապակցությամբ շնորհավորում եմ 30-րդ երկրապահ կամավորականների միությանը, աշխարհասփյուռ հայ ժողովրդին, հերոսներ ծնող մեր հերոս մայրերին, հատուկ շնորհավորանքս մեր ազգի մեծ մայրիկին, Գրետա մայրիկին, որ հայ ազգին սպարապետ է պարգևել։ Թույլ տվեք բոլոր ներկաների անունից բարձրաձայն հնչեցնել ծնունդդ շնորհավոր սպարապետ։ Պատանի երկրապահներին շնորհավորեցին նաև Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջին բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Տիգրան Փարվանյանը։ Սիրելի 30-րդ երկրապահ, արգելի հյուրեր, այսօր մենք մեր խոնարհումն ենք բերել սպարապետ Վազգեն Սարգսյանին և նրա կողքին երկնքում, երկնային կյանքում ապրող իր մարտական հերոս քաջ ընկերներին։ Այսօր հպարտությամբ ենք նշում սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը, որովհետև մեծ հայորդի Վազգենը մեզ պարգևեց հաղթանակի կամք ու ոգի, համախմբեց մեր ժողովրդի ուժն ու հնարավորությունները և 20-րդ դարի վերջում մեզ ունեցանք արժանապատիվ արցախյան հաղթանակ։ Արցախյան ազատամարտի տարիներին սպարապետը հաջողությամբ ղեկավարեց մարտական գործողությունները և կարողացավ ողջ հայության ուժերը համախմբել մեկ նպատակի համար։ Եղեք արժանի անպարտելի սյունած հերոսներին, ովքեր դարեր ի վեր կռվել են ու պաշտպանել հպարտ ու անկախ ապրելու իրենց իրավունքը։ Եղեք արժանի սպարապետի ազգանվեր անվանը։ Շնորհավորում եմ բոլորի սպարապետի ծննդյան օրվա և պատանի երկրապահների երթման կապակցությամբ։ 21-րդ դարը ներն է լինելու։ Մարդիկ ապրում են իրենց կյանքով ծնվելուց հետո տասնյակ տարիներ, ամեն օր օրը բացում է մտնում, ամեն օր նորից ապրում են, բայց մարդի կյանքի մեջ կան օրեր, որոնք որ հիշելու են ամեն օր, ամեն վարկյան, մինչև իրենց կյանքի վերջ։
Այս հիշարժան օրը, որը դարել է համազգային տոն, Սպարապետի ծննդյան օրը, սուրբ օր է դարել, որտեղ միայն սուրբ օրերին կարող են երդում տալ։ Երդվելը դա սրբություն է, որ երբեք մարդ չի կարող սրբությունը դրժել կամ ուրանալ։ Դուք վաղվա ազգի սերունդն եք շարունակող, դուք վաղվա հերոսներն եք, դուք վաղվա գիտնականերն եք, վաղվա ազգը պահողներն եք։ Այստեղ կանգնած պատահի երկրապային եմ դիմում ես։ Կուզենամ, որ այսօրվա երդումը ձեր մնա մինչև ձեր կյանքի վերջ, տասնյակ, տասնյակ տարիներ։ Կուզենամ, որ ձեզանից հետո եկող սերունդն էլ նույն ձևի շարունակի ձեր գործը, ինչպես վաղը դուք շարունակելու եք մեր գործը, մենք շարունակում ենք Սպարապետի գործը։ Կուզենամ, որ լինեք հզոր, ազգասեր, ինչ ունեք, միայն կարող եք տալ ամենաթանկին, հայրենիքին։ Հայրենիքից զատ մենք ոչինչ չունենք։ Իրենց հրամանատարների ելույթները լսելուց հետո պատանի երկրապահները հանդիսավոր երդում տվեցին, խոստանալով արժանապատվորեն ծառայել իրենց հայրենիքին և դառնալ ավակ ընկերների կատարած սուրբ գործի շարունակողները։ Պատանի երկրապաներ, ավսար, զգաստ, գլխակները հանել, զենքի։ Ես ծառայության ասնելով Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորական միության պատանի երկրապահ ակումբի շարքերը հանդիսավոր կերպով երդվում են։ Անվերապահորեն կատարել ինձ վրա դրված բոլոր պարտականությունները, հրամանատարներից կարգադրություններն ու հրամանները, ենթարկվել պատանի երկրապահ ակումբի կանոններին, սիրել հայրենիքս, հայոց բանակը, ուսման մեջ լինել առաջավոր, դառնալ երկրապահ կամավորական միության արժանի հետնորդ, հայոց բանակի հզոր հենասյուն, ու թե դրժեմ երդումս, թող պատժվեմ կանոնադրության, ողջ խստությամբ, երդվում եմ, երդվում եմ, երդվում եմ, երդվում եմ, ոտքի։ Հնչեցին հայրենասիրական երգեր, որոնց ներքո էլ պատանի երկրապահներին զինվորական ճաշմատուցվեց։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա կապակցությամբ Կապանի համար 13 հիմնական դպրոցի պատանի երկրապահները հայրենասիրական դաս անցկացրեցին Կապանի զորամասում, արտասանեցին, երգեցին, խոսեցին Վազգեն Սարգսյանի կյանքի ու գործունեության մասին։ Եկնապարքև, շնորհ ու ճուճ հայ հոգին, մեզ սկիզբեն վառեց բոցովն աստղերում և նվիրեց ազատության տաճարին, հայկեն մինչև վերջին ժառանգ հայկազուն, ամենուրեք ապարաժեն, իզդաժան բխեց ջուն անմահական գորովի, տարապանքեն քամեց գինի խնդության, վերքերը մեր փոխեց անուշ սրինգի։ Անչափելի մեծախորուրդ հայ հոգի, ինքներ որ մերդ, իբրև վահագն ու վարդան, փառակերտեց վեպն հեթանոս մեր կյանքի, և մեր դարձավ դիցազնական փոթորիկ, հայ վանքերու խուցերու մեջ մթագնած, ինքներ հեղեղաղոտքներում նարեկյած, կանթեղը վար, որ դարեդար շողշողած, մեր ոսկեղեն դպրության։ Աշակերտների նախաձեռնությունը ողջունեցին զորամասում, այստեղ կարևորում են բանակ դպրոց հարաբերությունները և ընդառաջում դպրոցականների ճանաչողական այցերին։ Հպարտանում ենք մենք մեր հայ ազգով, հպարտանում ենք, որ ունենք ձեռներ, որոնք այսօր կայնած են սահմանին, հպարտանում ենք մեր այս աշակերտներով, որ իրեն դաստիարակել են այսի ռազմահայրենասիրական օգտով։ Ու ես վստահ եմ, որ այսօր այս աշակերտները, ովքեր կայնած են, թե իմ սիրելի աշակերտները, վազենք վերջին պայմանը մեր սահմանում։ Այսօր զոր բանակ ունենալու համար պետք է ունենալ հոգեպես և ֆիզիկապես ուժեղ զինվորներ, և մեր սովորողների ռազմահայրենասիրական դաստիարակության գործը դրվում է դպրոցում, ու մեր զորամասի ու դպրոցի միասնական աշխատանքային ծրագրերում մեզ տեղ են դրված այդ խնդիրների լուծմանը, մեծ Սպարապետի պատկանների կատարմանը։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիս ԵԿՄ Հավերժ նախագահ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա կապակցությամբ։ Ի նշան երախտագիտության զորամասի հրամանատարությունը ռազմահայրենասիրական կրթության գործում մեծ ներդրում ունենալու համար Կապանի համար 13 դպրոցի տնօրեն Զավեն Ստեփանյանին պարգևատրեց պատվոգրով։